Դու գտնում եք ուսումնական կետ համարչորսում ինքնազիգից և նռնակներից օգտվելու անվտանգության կանոնների շուրջ պաղապունքի ուսումնական վայրում։ Որոնք են զենքի ու զինամթերքի հետ վարվելու անվտանգության կանոնները։ Ուսումնական կետի ղեկավարը սկսում է դասը կետ առ կետ ներկայացնելով ինքնաձիգի մարտավարատեխնիկական բնութագիրը հրաձգությունից առաջ և հետո զինանձնակազմի գործողությունների ճիշտ հաջորդականությունը։ Հատուկ ձեր ուշադրությունը ցանկանում դարձնեք զենքի լիսկավորման և լիսկաթափման ճիշտ կարգին։ Լիսկավորման կարգը հետևյալն է. զենքը դնել գնդակորշիչ հարմարակին, զենքը առանց տեղաշարժելու ներկայացնել ստուգման։ Չեսնենք ապահովիչը, փոխադրիչը քաշմենք ետ, ստուգված է, կրակոց, փոխադրիչը վերև։ Հաջորդը, տեղադրում ենք սվին դանակը և ամենավերջում պահեստատուփը։ Ու այսպես մյուս քայլերի մասին ևս հաջորդաբար հիշեցնելով մի քանի կարևոր կանոնների մասին, զենքը մաքրելիս համոզվել, որ փամփշտանոցում փամփուշտ առկա չէ, ոչ մի դեպքում այն չլիցքավորել, եթե չկա կրակելու անհրաժեշտություն, և ևս մեկ կարևոր ու պարտադիր կանոն՝ հրաձգությունն ավարտելուց հետո լիցքաթափել զենքն ու դնել ապահովիչի վրա։ Հիմնական շեշտը դրել ենք զենք զինամթերքի լիցքավորման և լիցքաթափման կարգի առանձնահատկությունների վրա, որպեսզի հետագայում բացառենք դեպքեր պատահարները։ Բացի դրանից անհրաժեշտ է, որ բոլոր կարգի հրամանատարները մշտապես հրանգավորեն իրենց ենթականերին, ցուցաբերեն նրանց նկատմամբ պահանջ կոտություն և ենթականերն էլ ըմբռնումով մոտենան պետերի հանձնարարականներին ու ցուցումներին, որպեսզի նվազեցնենք զինծառայողների առողջությանը և կյանքին սպառնացող վտանգները։ Միջև 200 մետր խոսման շարավիղը։ Պարապմունքը շարունակվում է, թեման ձեռքի մարտական նռնակների նետման ժամանակ անվտանգության միջոցառումներն են։ Արգելվում է գործանային պայմաններում ցանկացած տեսակի նռնակների պայթուցիչները փորձել քանդել կամ ուսումնասիրել։ Դա կարող է հանգեցնել դժբախտ պատահարի, խստի արգելվում է։ Նման միջոցառումները չափազանց կարևոր են զինծառայողների համար, դրանք պետք է ոչ միայն նման պարապմունքների շրջանակներում անցկացվեն, այլ ամենօրյա գործունեության ընթացքում, ինչպես նաև մարտական պատրաստության պարապմունքների ընթացքում, առավել վտանգավոր աշխատանքների ժամանակ պետք է պարբերաբար զինծառայողները հրանգավորվեն։ Հաջորդ ուսումնական կետը հակահրդեհային անվտանգության կանոնների մասին է։ Նախ պետք է սերտել դասի տեսական մասը։ Այնուհետև գործի են անցնում հրշեջ խմբերը, ուսումնական տագնապ է հայտարարվել, պետք է մարել հրդեհը մի քանի օջախներում։ Իհարկե ամեն ինչ պայմանական է, սակայն այս ամենի գլխավոր նպատակը տարբեր հրդեհային իրավիճակներում կիրառվող հակահրդեհային միջոցների ցուցադրումն է գործնական պայմաններում։ Որպես զինծառայողներ ամեն օր փորձում ենք մեր գործում հմտանանք։ Խիստ ուշադրություն ենք դարձնում անվտանգության կանոններին, որպեսզի հարկ եղած դեպքում հրդեհի ժամանակ կարողանանք հրդեհը մարել ժամանակին և արագ։ Ուսումնական կետերում տեսական ու գործնական պարապմունքները շարունակվում են։ Զինվորական ծառայության անվտանգության ապահովման միջոցառումներին ներգրաված են թե ժամկետայինները, թե զորամասի սպաներն ու պայմանագրայինները։ Հիմնական շեշտը դրվում է մարտական պատրաստության պարապմունքների ժամանակ զինծառայողների կողմից անվտանգության կանոնների պահպանմանը։ Այսօրվա պարապմունքները ևս մեկ անգամ փաստեցին, որ զինծառայողների մոտ բարձր է պատասխանատվության զգացումը, գիտակցում են, տիրապետում են անվտանգության կանոնների պահպանմանը, հատկապես զենքի և զինամթերքի հետ վարվելիս։ Ու այդ գիտակցումն է հենց յուրաքանչյուր զինծառայողի հասցնում պատրաստության այնպիսի մակարդակի, որը նրան հնարավորություն է ընձեռում ծառայողական պարտականությունները կատարելիս բացառել վտանգավոր ու վնասակար գործոնների ազդեցությունը և դրա հիման վրա անվտանգ կատարել առաջադրված խնդիրները։ Հովհաննես Պարաշյան, Հայկ Չիլինգարյան, Զինուշ